Իրանի և Միացյալ Նահանգների միջև ռազմական գործողությունները չեն դադարում։ ԱՄՆ-ն արդեն 5 օր է հարվածներ է հասցնում Իրանին, թիրախավորելով ափամերձ պաշտպանության օբյեկտները և հրթիռների ու անօդաչու թռչող սարքերի կայանքները։ Նպատակն է նվազեցնել Հորմուզի նեղուցում նավերին հարվածելու Իրանի կարողությունները։ Ըստ Իրանի առողջապահության նախարարության, վերջին օրերին ամերիկյան հարվածների հետևանքով երկրում 35 մարդ է զոհվել, 300-ը վիրավորվել։ Միևնույն ժամանակ շարունակվում է Իրանի ծովային շրջափակումը։ Ըստ ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարության, հարված է հասցվել լցանավի, որը փորձել է նավարկել դեպի իրանական նավահանգիստներից մեկը։ Իրանն էլ պատասխանել է, թիրախավորելով Բահրեյնում, Քուվեյթում և Հորդանանում ամերիկյան օբյեկտները։ Իրաքյան Քրդստանի մայրաքաղաք Էրբիլում ևս անօդաչուներով հարձակում է տեղի ունեցել։ ԱԹՍ-ներից մեկը խոցվել է ԱՄՆ հյուպատոսության մերձակայքում, ևս երկուսը քաղաքի ծայրամասում ամերիկյան ռազմաբազայի հարակից տարածքում։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, որ Իրանի գործողություններն այժմ կենտրոնացած են տարածաշրջանում ԱՄՆ-ի հարձակողական ռազմական ենթակառուցվածքների ոչնչացման վրա, որից հետո կսկսվի հաջորդ փուլը։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆն էլ հայտարարել է, որ երկրի անվտանգությունը կախված է Հորմուզի նեղուցի նկատմամբ Իրանի վերահսկողության պահպանումից։ Նրա խոսքով Իրանն ԱՄՆ-ի հետ կենսական և գոյաբանական պատերազմ է մղում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն իր հերթին հայտարարել է, որ շուտով Իրանը կպարտվի։ Միևնույն ժամանակ նա պնդել է, որ Թեհրանը շատ է ցանկանում հասնել կարգավորման։ Տեսնենք, համաձայնության կհասնենք նրանց հետ, թե պարզապես նրանց վերջը կտանք, հայտարարել է Սպիտակ տան ղեկավարը։ Զուգահեռ տեղեկություններ են տարածվել, որ որոշ նավեր հրաժարվում են ԱՄՆ զինված ուժերի ուղեկցությամբ անցնել Հորմուզի նեղուցով, անվտանգության նկատառումներից ելնելով։ Նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Թեհրանն ազատ է արձակել ԱՄՆ քաղաքացու, որը 2024 թվականից ձերբակալված էր Իրանում։ Կնոջը թույլատրվել է լքել երկիրը։ Այժմ նա գտնվում է Իրանի սահմաններից դուրս և լավ վիճակում է, հայտարարել է Թրամփը, հավելելով. ԱՄՆ-ն գնահատում է Իրանի կողմից բարի կամքի այս դրսևորումը։ Ձերբակալված կնոջը Դենա Քարարիին, որն ԱՄՆ-ի և Իրանի երկխաղացի է, արգելվել էր հեռանալ Իրանից, երբ նա 2 տարի առաջ այցելել էր իր ընտանիքին։ Կնոջը ձերբակալել էին լրտեսության մեղադրանքով, ինչը նա հերքել էր։ Ռուսաստանը և Ուկրաինան շարունակում են փոխադարձ հարվածները։ Ռուսական ուժերը հայտնել են գիշերը երկրի 18 տարածաշրջաններում, այդ թվում Մոսկվայի մարզում, ուկրաինական 375 անօդաչու խոցելու մասին։ Բրյանսկի մարզում 2 մարդ է զոհվել, այդ թվում 15-ամյա աղջիկ։ Յարոսլավլի մարզում կա 1 զոհ, մի քանի վիրավոր։ Ռուսական ուժերն էլ Ուկրաինայի ուղղությամբ արձակել են 13 հրթիռ, 151 ԱԹՍ։ Կիևում 2 մարդ զոհվել է, կան վիրավորներ։ Թիրախավորվել են նաև Օդեսայում նավահանգստային ենթակառուցվածքներ։ Ավելի վաղ Զապորոժիեի ատոմակայանին ուկրաինական հարվածներից զոհվել էր կայանի գլխավոր ինժեները։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության ղեկավար Ռաֆայել Գրոսին դատապարտել է հարձակումը, նշելով, որ այն սպառնում է միջուկային անվտանգությանը։ Ատոմակայանը Մոսկվայի վերահսկողության տակ է անցել 2022 թվականի մարտին և այժմ կառավարվում է Ռոսատոմի կողմից։ Քիր Սթարմերը Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնը լքելուց առաջ ժամանել է Կիև Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկուն հավաստիացնելու Լոնդոնի կողմից անսասան աջակցության մասին։ Իր պաշտոնավարման 2 տարվա ընթացքում Սթարմերը հատուկ ուշադրություն է նվիրել Ուկրաինային աջակցությանը։ Այցից առաջ նա հայտարարել է, որ Միացյալ Թագավորության աջակցությունը կշարունակվի ոչ միայն հանուն Ուկրաինայի և Եվրոպայի անվտանգության, այլև հանուն բրիտանացի ընտանիքների, որոնք զգացել են հակամարտության հետևանքները գնաճի տեսքով։ Ակնկալվում է, որ հուլիսի 20-ին Քիր Սթարմերին Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնում կփոխարինի Լեյբորիստական կուսակցության նոր առաջնորդ Էնդի Բըրնհեմը։ Սյուզաննա Չրաղյան, լուրեր։